Մոմենպես ես պատրուն, կարծես հետեղ ինչ-որ կարևոր ինպորմացիակ ավում կաղթնի։ Դու սրանք չես կարթացել, չէ։ Ուրիշի ինչ պատճառաբանություն կգտնես իմ առաջարկը մերժելու համար։ Մամա, մերժում չի ընդունվում, քեզ հանգիստ անհրաժեշտ է։ Կարող ա հանեք են մի մատերեխուս հետ շպրտեք փողոց։ Քեզ փողոց դուրս գցողը արդեն դուրս ա գցել։ Միայնակ տղամարդու օրնել է սա։ Բայց դուք միայնակների թվ ինչ եք պատկանում։ Կարայից պիտի հեռու մնանք, եթե արդեն շատ ուշ չի։ Նա մահացել այն օրը, երբ դու ամբողջ օրը տանը չէիր և սետի էր շատ ուշ ժամի վերադարձար տուն։ Այս ինչ պատմած։ Պահամանավարի տղա։ Վրեժ Ազատիչ, մեկ էլ ուզում եմ, որ այս պատի գույնը փոխենք։ Վրեժ, մենակ չէ, ում հետ ես աշխատում։ Մեգի հետ։ Դու պետք ա պատասխան տաս քո արածի համար։ Բայց ես ինչ եմ արել։ Բա ով է արել, Լոլան։ Հա, ես ու Հայկը չենք պատրաստվում իրարից հեռանալ, ինչա քեզ գոհացնենք, հասկանում ես այդքան բանը։ Դու ինչպես հասկանում, Հայկը ինձ ասիրում։ Եթե մի գավաթ սուրճ հյուրասիրես, սեղան շուրջ կարող են քննարկել։ Շատ պրիմիտիվ քայլեր նամակների հետ կապված միտումնավորություն չի եղել։ Հայկը միայն ասելա, որ կարող էր փրկել երեխայի կյանքը, բայց չի փրկել, թերացելա։ Թերացելա։ Դու քոր ինչ ես ասել, չէ՞, որ նա քո հայրն է։ Չեմ ասել, ու մեղքի զգացումը ինձ տանջում է։ Հա, մամասա։ Սետո, Սետո ջան, արի ինձ փրկի, այդ տատատ ուզում ա ինձ բանդ գցի։ Ես այդ կնոջ օգնության պիտի հասնեմ արդարության, իմ ցավը չի մեղմանա, բայց որդուս մահնան պատիժ չի։ Նրան հատիկ, այսօր, Armenia TV-ի եթերում։